Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Քաղաքացիական պայմանագիր պատգամավորական խմբակցության անունից ձայնը տրվում է Հայկ Կոնջորյանի ելույթի համար։ Համեցեք, պարոն Կոնջորյան։ Պարոն Խաչատրյանը հավատարիմ մնալով իրենց լավագույն ավանդույթներին, կես ճամփից հետ վերադարձավ, հավատարիմ մնալով լավագույն ավանդույթներին, կես ճամփից հետ վերադարձավ։ Պարոն Խաչատրյան, պրոբլեմը հետ է, ու դուք շատ լավ հասկանում եք, հիանալի հասկանում եք, հիմա դուք ինչ եք անում։ Դուք հիմա խաչակրաց արշավանք եք իրականացնում տրամաբանության դեմ։ Նայեք, ինչա տեղի ունեցել։ Դուք հարցեր եք տվել, այդ ընթացքում վարչապետը ասել է զենքը առնվել դրանով։ Չի նաև զենքը առնվել, չի նշանակում այդ ամբողջով է զենքը։ Հիմա եկել եք ասում եք, բա որ զենքը առնվել, բա ճանապարհ չեք սարքել։ Է գալիս ենք ասում եք ճանապարհ եք սարքել, ասում եք, սա օրը ճանապարհից եք խոսում, դուք ուրիշ բան չեք կարող անեք, մենակ այդ ճանապարհն է։ Ասում ենք զենք ենք առել, ասում եք ճանապարհ չեք սարքում, բա ճանապարհ է։ Ճանապարհ էլ ենք առել, զենք էլ ենք առել, դպրոցներ էլ ենք սարքել, չնայած ես ոնց հասկանում եմ, մի հատ ուրիշ խաչակրաց արշավանք էլ իրականացնում եք դպրոցների վրա, հիվանդանոցներ ենք վերանորոգել կամ հիմնանորոգել, մանկապարտեզներ ենք վերանորոգել կամ հիմնանորոգել, պարոն Խաչատրյան, բազմաթիվ կապիտալ ծախսեր եւ ենթակառուցվածքներ ենք կառուցել, որոնք որ ունենալու են տնտեսական մուլտիպլիկատիվ էֆեկտ։ Էս էլ ձեզ որպես տնտեսագետ մուլտիպլիկատիվ էֆեկտից գոհ եք, թե գոհ չեք, իհարկե երբեք չեք գալու ասեք, որ գոհ եք։ Բայց այդ ամեն ինչը վերջին հաշվով ներդրում է խաղաղության մեջ, պարոն Խաչատրյան։ Այդ ամեն ինչը վերջին հաշվով ներդրում է խաղաղության մեջ, որովհետև եթե մենք այդ պարտքը վերցնում ենք եւ այդ կապիտալ ծրագրերը չենք իրականացնում, որպեսզի մենք ապրենք խաղաղ եւ բարեկեցիկ երկրում, մենք արդյունքում ունենալու ենք մի հատ իրավիճակ, երբ որ լինելու են Հայաստանում ղեկավարներ, ովքեր որ այսօր օրինակ ապօրինի գույքով իրանցից պահանջում են 200 միլիոն դոլար։ Էս էլ երեխաների համար, որ դուք ասում եք, երեխաները բնականաբար ուրախություն իրենց եւ բոլորից չեն ապրել Ռոբերտ Քոչարյանի տխրահռչակ կառավարման տարիներին, բայց բնականաբար վստահ եմ, որ կտեղեկանան դրա մասին։ Շնորհակալություն։ Եթե էլի կարիք լինի, պարոն Խաչատրյան, ես պատրաստ եմ այսօր անընդհատ մոտենալ ամբիոնի եւ անընդհատ այս թեմայով խոսալ։ Շնորհակալություն, պարոն Կոնջորյան։